եկած համով երգում է։ Կս գործն ո՞վ է տկանս ծղծնում ես դիմես։ Անի, ապի կինասա մի հատ։ Սիլա հələ էս բոլ այս, ռոբոտ մի հատ սարա ես։ Թեփանով եմ, թեփքերով եմ չեմ անում։ Այդ արա։ Դե։ Չել տար։ Հա, ոչինչ, խանգարող չի դա։ Մի քիչ էլ չէ, քիչ է։ Քանի հացա փռտանում։ 13, 12, 13 էլ ՏՀ, նայած։ Դե էսքան էլ մաղի, մի քիչ գացեմ մաղի։ Սիլո եբոլա։ Սիլո ե։ Մամա, ես սեղանը դու որ կա։ Տար, Սիլո ե, տաշտը բռնի։ Դե հիմի ինչն է պիրում, էս սահանը պիրեմ։ Հորքուր, ե։ Ես թե նստի։ Ստի ժաշ չկա, դիվանի նստի ժաշ չկա ստի։ Ալի, մի կերմակ աղջուն ես։ Ինչ ես անում կերմակ, ես հաստի եմ էդ պիրել, չէ։ Չէ, դա հացի համար է։ Ջուր տալիս է ճիշտը։ Ով ասել է։ Մեր հայկական ձևը էդ հենց ալել։ Մեր տատերը թե են արել։ Ջուրը տալիս, զաղը տվել են հունցը։ Դե վեր կապկան ու խախտում ուզեմ։ Շատ է կսկծ։ Շուտ լավ։ Լավ։ Շպիրեմ, չէ՞։ Չէ, լավ է։ Հիմի խաշով հաց քիչ են անում։ Հա։ Չէ՞։ Ըսկի են հանում, չէ։ Հա, բայց մենք խաշ ենք անում, պարտադիր։ Համուշ ա փչանում հացը։ Հա, համ Փշրվում էլ չի, խաշով հացը փշրվում չի։ Մեր հայկական ձևով արա, էլի լրիվ։ Լավ է լրիվ։ Բա մեր մեծահասակնիկը վրտնան, ասե ինչ կասած, չեն աղը խչես տակին տվել։ Բայց միտներ հետո խառնում։ Մամա սխալ ա, Ես խառնում։ մեր հայկական ձևը տղը չլեր, աղը տալիս են էլ տակովը։ Տակովը տալիս են։ Մամա, սենց խռնվում ա լավ, էվ հացի մի տեղ աղի կգ։ Մե դե չխմ, մի ժամ հունցի, աղը տվել ես մի ժամ հունցի Բա ինչ խռնվի։ հատը բան եմ, իսկ կաթ եմ խմում։ Հենց որ մի ժամ հունցի լտես դու, գիտացիր թե այդ գոգնոց Դե հետի դու ես կապել։ Դե հետի կռնակ ացակեցին, էլի որ քրտնի էլ չոկի։ Դա մի բան քրտնել եմ։ Ամա, այդ ձևերն իշա։ Ես Բայց նայով դե երկար հունցած խմորը լավն ա, լմել ա։ Անպայման, ահա։ Սենց էլ ա երկար դառնում, Հա, չէ, բան չասեցի։ Էս կտնակ։ Տաշտը քիրի դες տղան, որ էլ չդիկել։ Աչ քույր։ Հա, բուրա պտրում, չէ, բաներ չի ասում։ Ինձ որ նախորդ կասես, սնդ եմ անես հիլ չի անել։ Իշ, սկսվեց։ Էդ ես ջուրացում։ Ջուրը շատ է իլացում։ Դրա համար ամա մարդ մի ձև հունցում ա, էլի, Հա։ տարբեր ձևի հունցում են, էլի։ Ամեն ինչն ա դե։ Հա։ Փակուցը լողնույնն ա։ Չէ։ Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այսօր կիրակի օր ա, առավոտ շուտ, արևը տված, եղանակը տրամադրող լավը, իսկ մենք գտնվում ենք մեր Իծակ գյուղից բավականին հեռու, Գտնվում ենք Արծվաբերդ գյուղում։ Եկել եմ ձեզ համար մի լավ համով հոտով վլոգ բերեմ, մի քիչ էլ սուրբ վլոգ բերեմ, որովհետև ինչպես ընդունված է հայերի մոտ, հացը դա սրբություն է, ու այսօր եկել ենք մի հատ լավ, մի լավ փուռը հաց թխենք տեղը տեղին ու ներկայացնենք ձեզ։ Մեր ավանդույթներից մի կտոր է էլի։ Գտնվում եմ ձեր ծանոթ Տիկին Արևենց տանը, միշտ այգում ենք հանդիպել, այգում ենք հյուրընկալվել։ Այս անգամ եկել ենք տուն ու ինչպես հասկացաք արդեն խմոր են հունցելու, հաց ենք թխելու, փռան ղաքին քյոզի վրա սուրճ ենք եփելու, սուրճ ենք վայելելու։ Այս հետևիս ֆոնում Արծվաբերդ գյուղն է։ Մեզ մաղթում եմ լավ, ուրախ, հավես օր, ձեզ մաղթում եմ բարի դիտում ու գնում ենք շարունակենք խմոր հունցելը։ Ասեմ, որ ձեզ յուրաքանչյուր մարդ ինչ որ պատրաստում է, պատրաստում է յուրովի։ Նույն ալյուրը, նույն ջուրը, նույն աղը, նույն խաշը 15 մարդու յուրաքանչյուրը տարբեր ձև են հունցելու ու տարբեր հացեր են ստանալու բնականաբար։ Բոլոր ամեն ինչի հետ, ամեն ինչն է այդպես։ Հիմա այսօր էլ ներկայացնում ենք ձեզ խմոր հունցելու ու հաց թխելու Տիկին Արևի ու իր տալի ամուսնու քրոջ հաց թխելու ձևը։ Իհարկե, Տիկին Արևը ընթացքում հասկացա, որ ինքը ընդհանրապես ուրիշ ձև է անում, երևի թե ավելի շատ ինքը մամայիս նման է անում, իսկ տալը իր ձևով, այսինքն յուրաքանչյուրս ունենք մեր ձեռագիրը մեր գործերն անելու համար։ Սիրելի հետևորդներ, կարծում եմ մի հատ շատ լավ համով հոտով հոլովակ եմ բերելու, որովհետև Տիկին Արևի հետ նկարահանած յուրաքանչյուր հոլովակ ձեր կողմից արժանացել է մեծ գնահատանքի։ Գնացինք, ձեզ բարի դիտում։ Իստի անգամ կանամ, էլի մի քիչ կկտրենք։ Իդե կուճր գունդ էլի։ Լոշի։ Սյալի։ Հա, սյալի էլ։ Ոյ։ Սիրելի հետևորդներ, ուզում եմ ասեմ, որ խմոր հունցելը շատ դժվար գործ է, իսկապես, մանավանդ մեծ չափաբաժնով, չեմ ասում երկու հացի էլի, ու դժվար է, քիչ չի, մի հատ էլ որ տեսախցիկը պահում են վրեդ կամ հանձնաժողով ա լինում կողքիդ շարված, ավելի ա դժվարանում ու քրտինքդ մեջքովդ գնում ա։ Դրա համար մի պահ մենակ թողնեմ այն մարդկանց, թող իրանց խմորը հունցեն էլի, շատ չարչարեցի։ Մի բան էլ ասեմ, այսօր ոչ միայն հաց ենք թխելու, այլ նաև խաշ ենք ուտելու, որովհետև խաշը կրակին եռում ա երեկ իրիկունվանից։ Պատկերացնում եք, էս ինչ օր ունենք մենք այսօր։ Բայց թե ավտոնով դիքշիլ ծակարս ցնի, դե խաշի հետ մի բաժակ բան պիտի խմվի, թե չէ։ Պիտի տնամ նախօրոք պայմանավորվեմ Թաթուլի հետ, կամ ինքը, կամ ես։ Ժողովուրդ, հունցն առած խմորը արդեն երևում ա, տեսեք, կողքերից էլ որ վրա ես բերեմ, արդեն զգում ես, որ էլ հունցելու կարիք չունի։ Հիմա, հա, իստե մի քիչ փոշի վրացա։ Հա։ Արա, մաքրած ասում եմ։ Հա ինչի, սալու համար։ Հա, երեք, քիչ, մի երեք հատ։ Էս ինչ բազմազան օր ունենք այսօր։ Էլ խաշ, էլ հաց, էլ սալի։ Երեք հատ։ Ոյ, ջուր սկսեց։ Սյուրինցրիր զոլ։ Բերուրինք։ Դե ծածկի։ Ուրախություն։ Հա, ուրախությամբ, իհարկե։ Հա, դե ծածկի։ Ստե բանի վաներ հա։ Հա, բեդրի միջին մնաց։ Մամա, հա։ Չէ։ Հա, Որ համ շուտ տքանա, դրա համար չէ՞ կլոնկեն։ Հա, հա, հա։ Շուտ ցախի։ Առանց էդ էլ մեր պատճառով այսօր տիկին Արևանց հացը ուշացել ա, որովհետև միշտ ավելի շուտ են հունցում, այս ժամերին արդեն կցախած չէ երևի։ Հա։ Ժամը ամենաուշը 3-ին բրծած ենք ուտում, էլ 2-ին է 3-ին։ Հա։ Այ հիմա ուրախության։ Հա, գիտեմ, էլի։ Էս էս։ Ժողովուրդ, էս էլ խաշի լավաշն ա չորացրած։ Հա։ Դե դա ինչպես արդեն ասեցինք, էս էս սալու խմորն ա։ Մի խոսքով, այսօր լավ եռուզեռ օր ունենք, չնայած երբ էլ եկել ենք տիկին Արևանց հյուր, մի միապաղաղ չի անցել, որովհետև իրանք հազար գործ ունեն ու ամբողջ օրը վազքի մեջ են։ Հիմի էլ վրտնակ են, ինչ բան է, այնքան լողով ա մանկելի, պատկերացնել չեք։ Էս այ նկարին դեմ ստիան տնակ։ Տիկին Արև, երկրորդ հարկը բան չի, հյուրատուն չի։ Ժողովուրդ, քանի հոգի կան, գործ են անամ ու ես էլ անընդհատ ուզում եմ բոլորին էլ այդ գործողությունները կատարելիս նկարեմ։ Մինչև գնացի միսը կտորելիս նկարեցի, եկա դե հաստի արդեն սելին բացա։ Բայց թե խռոված են խի եկանում։ Հա դե բա Խաշ, սելի խռոված հաց, հələ բասմամազ ատ կարավատ ունեք։ Այդքան մտողն էլ կքինատուն։ Հիմա եկել նա պիրել միսը, ուզում եմ խռովածել անեմ։ Հա, լավ արել։ Մի քիչ էլ ածա հիմա ջան։ Տնամ դուք ոնց եք անում սալին։ Է, մի քիչ վրազ վրազ տարավ։ Հա, չէ, դե վրազ վրազ ետա։ Հա, դե։ Մի քիչ էլ ածա կրակը լավ չի։ Տանամ գազին դնեմ։ Դե ոչինչ յուլա կտանանք էլի։ Բոլ, բոլ, ինչ կլի, կլի, ինչ կլի։ Պրոստը պետք է էսքան չախսա սարքած էր լել, որ խմորը խաշով է, հա, որ կցախում է փուլ ա գալի։ Հա։ Հա։ Իսկական սալին անխաշ խմորից։ Անխաշ, ու եթե ասենք, որպեսզի փուլ չի գա, մի քիչ արագ վրանում ենք, փուլ չի գալի։ Ժողովուրդ, սալին սարքելի բաղադրատոմսը բոլորի մոտ նույնն ա, մի քիչ ձևերն ա տարբեր։ Մեկը այդ հեսը խորիզը մի քիչ պինդ ու ջրիկ անելն ա, մյուսը մի քանի շերտով խմոր լցնելն ա, բայց ընդհանուր բաղադրիչները բոլորի մոտ նույնն ա։ Յուղ, շաքարավազ, ալյուր ու խմոր։ Հիմա ջանջարովնի կվիրեն տուրը։ Ասացի մի 3-4 հատ, բայց դե շատ դեռ է։ Հա, մի 7-8 էլի է։ Չէ, ժարովնիկը մեծ է։ Բան կանենք։ Մամ, Ծհանը։ Տանակ չունեք։ Կամ ծհան, կամ տանակ։ Ծհանը թացարի։ Մամ, ստե չի բա։ Ծհանը։ Տարել ա լվացի։ Սաղ ձեր չփարի։ Հա։ Դե ցկցկուտի ջիգար։ Չես համար, չես համար։ Շատ լավ ավա է։ Սալին էլ մի կողմից արդեն թխվում ա, մի կողմից հաց են դնում, մի կողմից միս են կտորում, խմորի տեղը տաք ա, հաստատ շուտ կցախի լի։ Ես էլ մի բան անեմ էլի։ Աման տվեք, ես էլ ես տնեմ գոնե։ Էս ա քու էմը լակյա թեզը խումձի։ Էն վերը։ Հայկական լակյա թեզը։ Հա։ Մորեն վախ պակետ։ Այ այդ կաթի որչանասը դες մի հատ որցը Հա, լավ կլի։ Էդ էլ դե կանի։ Լավ էլի։ Էն կանաչի մանաչին ասի գոնե Չէ, տնի։ չէ, դրանց անա կանաչի։ Հա, դե տոր։ Բան է, մե ուշացած պոեզը։ Դրանք լավն ա։ Տեսեք, հա։ Ուրա, էմա, Նարեկ ընթացքում դասակյա։ Նարեկ։ Լավն է, չլինք ասել, լավն է։ Կարալ չի լավը չլի։ Բա այնքան էլ տաք ա։ Շատ համով ա, շատ։ Նարեկ, այ, Նարեկ, մի վայրկյան, մի րանը նոր, էլի։ Մի վայրկյան։ Ուշացել ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սալի եմ ուտում։ Դե բո ճիշտ է դա։ Հա։ Մի կտոր է դուք էլի, պապա։ Պապա, մի կտոր կը, քանի եկել ես վրա հասել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խոչես գալին պապին բարև։ Տակ, տակ, գերեք։ Կապով անգել։ Վայ, Անի ջան, պտտցու շունը բան չանի։ Ժամը կտուրին ինչ են ուզում։ 8000 դրամ։ 15000։ 5։ Պապն ասում է, չէ, դուք լավ բիզնեսի վրա եք նստած։ Գոհար։ Պապն ասում է, լավ բիզնեսի վրա եք նստած դուք հեչ։ Հա։ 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 Չի, չէ, հա լավ, ես դենացեմ, լավ։ Թող։ Հա, չէ, երևել չի, լավ, այլ զոլ իսկական։ Օրա, հենց թութաջաղով են փռում, դա ոչ ջան։ Ասում է, շատ ակուսկը։ Դե բա, ասում է, էլի։ Մաշեն ինչ են արել։ Չէ, դե փեչ վրա դրեք, բան ջան, Թաթուլ ջան։ Տան փեչ վրա դրեք։ Հայկական ասացվածք կա։ Եթե մի կին արմատ լավ աշխատում է, ասում են տղամարդու պես աշխատում է։ Ճիշտ է։ Իսկ որ տղամարդն է լավ աշխատում, ինչ են ասում։ Ասում են գրիկ արմատ իմ աշխատողս։ Տեսար չէ՞։ Կեսրարի քույրիկն է։ Շատ բարի։ Մնացել է ինքը։ Հա։ Հա։ Եկամ սենցան։ Մեր հորքորնի գլուխքինացի մնացել է սես մի կերպ հալասանենք։ Ճամփա տնենք։ Էդը ոտը դեմ տված է։ Այ թե ճամփա կտնի։ Չէ, չէ, մեծ լապտանա։ Մեծ լապտանա։ Տակա, բայց դա ման դե։ Նա ուզում չես Նստա պիրիրախն։ Որ իրան համեմը լրիվ համը տա մեջը։ Քանա մի տար, մի տա։ Վախմս փչանան արեք, ջան, խրոված զանուրեն 2 ժամից։ Չէ, Նարեկ ջան, փչանա։ Դավո։ Պիտի էլի նստարան, ինչ պենես։ Նստա, դեմ բիրը։ Ինչ պետք փալաստետ, ինչ սանում։ Կինյար աղնեմ պիրոն, պարանկայն։ Խմիչ կինեմ մոտ հանարացնել, սեղանին կնենք։ Ահա, դրեք, գոհար ջան, սանք։ Էլ կա ոչ։ Էս կինին էր։ Հա։ Խո կյուսատ բա։ Քալու սուրբի։ Սուզան ջան, ջան։ Դենյա կյուսատ պիրել։ Սլարաղնա, թաթու ջամրկաց։ Բայց յամ թաթու նրա ջամրկաց, էլի։ Պապա, պապա, եւ դու մտի, էդ պապրոս վրտի դու մտի։ Լցնում եմ խաշը։ Խաշը լցնում եմ։ Դες մարդի քուքազեն եշում դու կերս դուրը յեննետ կերս են դուրը։ Դու մտի նստի վրան քն նստն էլի։ Ասա լիքն էլ կարել։ Նստի, նստի հաճ ուտս վշտի մի բան չկա։ Հա։ Նստեք պի գալիս եմ, հա։ Յուղ տալի։ Մի րոպե։ Նստե տնեմ էլի։ Զոլ եղջիկա միջին ժողովուրդ։ Չէ, դե խմորում ես, շուտ։ Թաթուլինն է իրան տու։ Մի տղամարդկանց աման փոխանակ էս դե։ Տղամարդկանց դեր կդիներ էլի։ Այն ամանի կտի։ Սիրելի հետևորդներ, մինչև հաջորդ գործողություններին անցնելը, տեսաք արդեն խաշը մատուցվեց։ Գնանք համայնքս մի աման խաշ ուտենք ու քնենք։ Տեսքից շատ ախորժելի խաշ է, մնում է համտեսենք։ Ու գիտեք չէ, խաշը հին ավանդական կերակրատեսակ է, հայերի մոտ ընդունված ու հիմնականում տարածված է եղել աղքատների մոտ, որովհետև լավ մսի կտորները միշտ կերել են հարուստները, իսկ ոսկորոտ մասերը եփել ու կերել են աղքատները։ Ու այդպես, որ տեսնելով աղքատները ավելի ուժեղ են, ավելի լավ են աշխատում ու ավելի լավ տեսք ունեն, քան հարուստները, հարուստները ևս սկսել են այդ ոսկորները եփել ու դարձել է խաշ, կերակուրը խաշ։ Խաշի ժամանակ էլ գիտեք ինչ կենացներ են խմում, խաշը եփողի, լավ, գնամ ներս, թող հերթով խմեն, դուք էլ դնաք։ Գնացինք, մեզ բարի ախորժակ։ Դե դուք էլ ինչ ասեմ, համեցեք։ Դե, դուք ջան, պարոն տեսակ։ Արևիկ, ինչի, ես ինչ նպատակով վրա անում ես ես կամպանա, թող քու բոլոր երազանքները կատարված լինի։ Մենք խաշը կերանք, անուշ արինք։ Հիմա անցնում ենք մեր աշխատանքի հաց թխելու հաջորդ գործողությանը, այսինքն խմորն արդեն բավականին բարձրացել է, պիտի գնդեն, փուռ վառեն եւ այլն, եւ այլն։ Օրվա որ վախտն է, ժամը 11-ն է դեռ, քանի որ օրը շուտ է սկսել։ Ինձ թվում էր արդեն կեսօր է, ասում եմ կեսօր է, կեսօր է, բայց դեռ որ տանը լինեի ու կիրակի նոր կարող ա վեր կացած լինեի։ Հիմա մի հատ է սուրճի ընդմիջում ենք անում ու շարունակենք։ Էլի եմ ասում, էս ինչ որ ձեզ ներկայացնում եմ, սիրելի հետևորդներ, օրենքով հաստատված բաներ չեն, յուրաքանչյուրը ամեն ինչ անում է իր ձևով։ Էնպես որ քննադատություններ մեկնաբանություններում չտեսնեմ։ Եկեք կոֆեն մցրածը։ Դրածը։ Կար, ահա։ Դե փախլավից թող տվի գոնե։ Ետս ոնց ա թխել։ Ինչքան ասում են, բա թե ինչքան աշոտ ունի, ու թե ինչքան ա նյութգեր, էլ ասինի չի մեղրը վրից ծորում ա, չփչփում ա մեղրի ու յուղի մեջ, իսկական փախլավա։ Ռոմանն ասել է, եթե խմում ա դե։ Ոյ, զրուցով իլել, մոռացել ի վեր փուռեն գրցնեմ։ Ամեն հացից ետը բան եք անում, փետնի եք անում, որ չորա։ Անպայման, Գոհար ջան։ Փուռ չունեմ ինձ, չէ։ Էլ մի ճախերն էլ ալա, մի քիչ տալի է։ Ինչ է։ Ճախ հին եմ անում, ռաղը հետի ա գնում, Մարոս ջան։ Բանի հետի ա գնում, ստեղ շփիչկա չկա։ Կա, կա, սա։ Դե ջան, կստանամ։ Կարճի չի։ Ելում արենիկը։ Չէ, դժվար։ Դժվար կար, չկցեք, կցեք գնամ տանը պինեմ։ Կցեք նաժիկա տանը պինեմ։ Չնաժիկա տանը։ Էլի չէ։ Բա։ Արի, արի, ինչու։ Քմակը մի կոճիկ ցական հիլանո մի ռուբի ծակ։ Հա։ Հա։ Բայց դե հացը բռնի են անում շեղջիկս միջին են հիլանում։ Հա։ Չներեց քել են, շեղջիկ։ Հա, մի ծերի ռուբն էս, հա։ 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 Այ սկզբից ծուղ անել, ծուղ նոր վերջի մոմենտին միջին սյուրում պտտի։ Հա։ Հա։ Բայց ես էլ եմ միշտ ռուբն վերջիսն եմ տեսել, սա դիմացից չի։ Հա, պերթի բանի ղոլար քտհայ, այ վաղտի մաման ասր չուրուտնա ցուսնալա։ Քմակը, ռուբը։ Փուրը որ հնցնի, հիշում նոր ծածկում։ Հա, ծածկում։ Կտուրը փակում են։ Հա, հա։ Հա։ Ահա, դա կառա հաստատ։ Չորել փետա։ Մեծ էր, շատ էր մեծ, 22 հաց տաներ, այս մինչև խմորը ոնց է, հա, Բայց 22 այդքան մեծ։ Հա։ Դե մրգեղի փռնորը շատ մեծ մեծ ալ է։ Հա։ Կուճուր մի շուկալ էր դեռ քիչ էր։ Քանդել եք ուրիշ սարքել։ Հա, ռախս քանդած կուճուրը ցրոց։ Հա։ Աշոտնա քանդել կուճուրը ցրոց։ Դե 22-ը շատ է։ Դրա խմորը, դրա փետը, այդքան սրբիլնյան իլը։ Մի շեպեր փտեր էր։ Հա։ Ասում դες էլ ինքը ելկյա թե ինչ պարտադիր է։ Ես բանը չափով եմ լրիվանում, ես 250 գրամ պեսոկ ա։ Մածունը ինչքան դենք ածի, մի րոպե։ Պիտոն։ 300 գրամը մածունն ա տալի։ Սա լրիվ գոհարի պորցիան ա, Էս գրամով ասա։ Հա։ Այդացա 300 գրամ չկա։ Հա, լավ։ Մի քիչ գցես։ Հա? Քիչ գցի։ Բոլա։ Շատ գցի։ Փուռը վառում ա լավ։ Այնտեղ էլ գաթի խմորն ա սարքվում։ Տեսեք ինչքան ալ թեժ լավ էր եմ ասում ա, իրանց տատիկն ասում ա, սկզբից այս է ծուխը լրիվ բերում հանում ա, հետո կեսից հետո որ արդեն փետերը ամբողջությամբ վառվում են, մեջին պտտվում ա, պիտի այդպես էլ լինի։ Ցույց կտամ նաև փռան մեջը ոնց ա տաքանում։ Հիմի ինչ են անում։ Փուռը մի քիչ վառելուց հետո սկսում են գնդել խմորը։ Տիկին Արևին համոզիլ տենք, լե իստի եք, տները մեծ ա։ Իսեն յա կսարքի հյուրատուն, դուք էլ կյաք, էս մաքուր հալալ զուլալ օդը շնչեք, գյուղի բարիքներից օգտվեք, փողն էլ փակվեք ու կերեք։ Դե իհարկե։ Մի քիչ աղ չես անում։ Մի պտղունց պտի արել ինք են ջրիկ մասին։ Բախիա, հին խմորեղենին սաղ պարտադիր աղով, այս նորերում չկա։ Հա, աղով ալե։ Դուք էլ եք հենց Արծվաբերդից։ Հա, հա։ Արծվաբերդի աղջիկ, Արծվաբերդի հարս։ Հա, հա։ Գոհար ջան։ Հանդրով են քարում։ Նավորից ակար լավ ձյունը նստած աստի արդեն փիփորտն ու բանջարը չնայած բանջար շուտ եմ քաղել, բայց ոչ մեր գյուղից էլի հեռու էր, տակ տեղ ենք գնացել։ Ստի էլ սա կուճուր կուճուր փիփորտ ա։ Էմա, այ Էմա։ Մեմ, Էմա։ Հələ մերուս կելդու։ Քանի, քանի, գցեք, գց մի րոպե, մի րոպե, մի րոպե, եկեք ստի։ Եկեք ստի։ Դու արդեն կա։ Հա, շի։ Չէ, կուճար, մեծ մեծ չասի, վախ է։ Հա, խաշ եմ որոնում արդեն։ Մի քիչ չգցեմ։ Խաշի աման վրա սիլո, վերդիս դրե։ Հա, ամալիկ ես տաշտն է սիրում դե համար։ Հա, փոքրիկ թիթեղ տաշտա։ Իմ տատի տաշտն արել։ Հա, փոխել է։ Լավ էլ թեժերը մա տեղը տեղին։ Ռոմա հլա տաշտից մեջ եշի։ Դա սազական պեն ասա Ռոման ջան։ Մին նվեր չես տալ ասաս։ Բա ինչ անում, սարքում ա։ Յուրս սուտ խոսում, սարքում ա։ Տեսել եմ, էլի սարքել ստեղը։ Ինքն ա։ Որ դեմ դե դուխովկի շեշտերը։ Սիրելի հետևորդներ, ինչպես միշտ եմ նման ընտանիքներում հոլովակ նկարելիս ասում, ու հիմնականում իրենց մասնակցությամբ հոլովակների ժամանակ ասեմ, որ ամեն մարդ իր գործը գիտի, այնպես որ մեկը մյուսին ասելու կարիք չկա։ Ամեն ինչին զուգահեռ տատիկն էլ եկել ա բուրդը։ Հա, Ահա, բուրդ փակիլ։ Փական որ տանենք, արդեն կնա, դենք։ Հա։ Կեսը փակել ենք նորին։ Հա։ Օրինակը կեշն է, չէ։ 120 լիտր նարաղ եմ քաշել ընդի։ Հա։ Այնքան խառը գործերի մեջ են, որ չգիտեմ, որ մեկը նկարեմ, որ մեկը թողեմ, որ մեկի մասին ձեզ հետ խոսեմ։ Հա, հեսու չոր է սվա դեռ Հա, նախշը չէ։ Մի քիչ չեք հավելացրու։ Չի մի քիչ շարի։ Ծվի վռնովը չանգյալ է։ Սա սուքցյումար է։ Հա։ Չուրանալ։ Էսա փուռը համարյա թե Սրբիլյա։ Հա։ Հա։ Սելու։ Ժողովուրդ, ճուտիկներ էլ ունեն, հավի ճուտիկներ։ Ու քանի որ եղանակը դեռ այդքան էլ լավը չի, վառարան են դնում, ցուրտ վախտ օրվա մեջ կես ժամ, մի ժամ վառելու համար։ Տնամ ես ինչ բանի են։ Ահա, իսել է դա։ Հա, լավ էլ։ Ստիան տաք արդեն։ Մի կարճիկն էլ տանը։ Սիրելի հետևորդներ, այնքան առատ օր ունենք, այնքան լի է ամեն ինչը, որ անկեղծ ոնց որ գնաս մի հարսանիք նկարել ու երկու տեսախցիկ պետք լինի, որ մեկը վազի են մյուսին նկարի, մեկը մյուսին։ Այ էսպես էլ, էս օրը չի էսպես, իրանց ամեն օրն է էսպես, հա, այսօր հացի են, պլյուս խաշնա, բայց պատկերացրեք, որ արդեն այգու գործերն են, պատկերացրեք հավու, խոզու կենդանիներ են, պատկերացրեք ամեն ինչը, թե պահածոնների սեզոնին, թե աշնանը բերքը տուն բերելու սեզոնին, թե գարնանը ամեն ինչ ցանել, մշակելու սեզոնին։ Չգիտեմ որն ասեմ, որը թողեմ։ Մենակ որ ասենք ապրեն, մալադեց, հալալա իրանց, կնշանակի իսկապես ոչինչ չասել, որովհետև այն ահռելի աշխատանքը, այն մեծ տնտեսությունը, այն չգիտեմ ինչ չափերի մասշտաբի գործը, որ իրանք են անում, դա դժվար է ասել, ինչ բառերով դժվար է նկարագրել, դժվար է ինչ որ կերպ փորձել արտահայտել։ Ու ցավոք սրտի տան տղամարդիկ ժամանակից շուտ են լքել իրենց, բայց տեսեք, որ իրենք շարունակում են արարել, ստեղծել իրենց երեխաների համար, իրենց իսկ բարօրության համար։ Մի խոսքով, ուժեղ եղեք։ Այնքան շատ կուզեմ, որ ամեն գյուղում այսպիսի ընտանիքներ լինեն ու բոլորին էլ գնամ ես տեսնեմ, նկարահանեմ, դուք էլ տեսնեք։ Սա մի կողմից էլ ուսուցողական է, էլի, մի կողմից էլ ոգեշնչող է, հուսադրող է, որ անկախ ամեն ինչից մարդ պիտի աշխատի, մարդ պիտի միշտ, այ այսպես, ուժեղ կամքի ուժ ունենա։ Մի խոսքով, բառերս էլ չեն հերիքում, զգում եք, չէ, շատ-շատ բաներ եմ ուզում ասեմ, բայց այնքան հարուստ չի բառապաշարս, որ նկարագրեմ իրենց այս ամեն ինչը։ Մենակ կասեմ, որ հիացած եմ բոլոր առումներով։ Իհարկե, այսօր չեմ հիանում, ես արդեն 2 տարի ա, որ հիացած եմ այս ընտանիքով ու շարունակում են զարմացնել թե ինձ և թե ձեզ։ Մի անգամ էլ հիշեցնեմ, այս տարվա այս ժամանակին երևի թե ուրիշ բաներ չունեն վաճառքի, բայց օղի որ հաստատ ունեն, այնպես որ զանգահարեք տիկին Արևին ու իսկական տեղը տեղին տարբեր մրգերի օղի ձեռք բերեք։ Գաթեն այնտեղ պատրաստ է, փուռն էլ համարյա թե սրբելու ա, կողքս տքացավ, կերած, խմած, կուշտ, տեղս տաք, արդեն ուզում եմ քնեմ։ Գնանք, շարունակենք ու տենանք ինչ փամփլիկ համով հացեր ենք թխելու։ Գնացինք։ Սիրելի հետևորդներ, շարունակում ենք, մի հատ էլ սուրճին հնչում արինք, այսօր լրիվ չգիտեմ էս ուր ենք ընկել, փուռն արդեն, տեսեք, փետը վառվել պրծել ա, ես հիշում եմ մամաս այն վաղտ որ անում էր, ասում էր 18-20 փետ միջին չափի։ Հիմա արդեն փուռը տաք ա, մնում ա սրբվի։ Նան ջան, պոչից է հեռու։ Հա։ Փորձարկումն էլ ալիրով։ Հա, յայն էդս թեժա։ Հա, գիտեմ, չէ երևում։ Հա։ Հասկացաք, ժողովուրդ, որպեսզի ստուգեն փռան թեժ ու հով լինելը, մի պտղունց ալյուր են լցնում մեջը, ու եթե տեղում վառվում ա սեղանում, ուրեմն թեժ ա, թողում են մի քիչ հովանա, նոր հացերը ուղարկում են թխվելու։ Այնպես չի ժամերով սպասելու են, էլի մի քանի րոպեն հերիք ա։ Ամեն մարդ իրա ձեռագիրն ունի, ցանկացած գործում էլ եմ ասում։ Հա, կս մեջ մաքուր ա, մոտիկաց տես մաքուր ա։ Թեր գցեմ։ Ախի, տեսեք էլի։ Դուք եք միշտ այդ գործով զբաղվում։ Եկան պես կրեն այն բանի, որ հացերը իսկական մաքուր տեղը տեղին հացեր լինի։ Խմորն էլ եկավ։ Gel, gel, İrem mama gel. Ջուրը տալիրը տա, դες։ Նախորոք։ Մամա։ Կար մզլյամ զամանիք հարս։ Արի ջան, եկան, մեզ մեծ սպիլե չի։ Մեծ մեծ չի, նորմալ ա։ Քիչ մեծ չի, քիչ Չէ, չէ, լավ ա։ Զիլո, եկը քրա։ Դրեք մինե տախտակ վրա։ Հիլա իրակ տնեն։ Ձեր տակով մի հատ արգյունություն որ դրի վրան։ Ձեր տակով արգյունություն, եմ, դու է, քնա մոտիկը ցու։ Այդ ձեր տակով արգյունություն բան արա։ 12-ը 13, եթե կուճրի կալիմ, դե հա թող 12 տան էլի։ Թեժ չի, թեժ չի, լավ ա, բայ փորձել եմ։ Հանգիստ նի արա, վրազեմ մի։ Հա։ Հա, մի ղոլից նանի անում, տատը։ Հա, մի ղրաղից նակյալի։ Լավ, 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 արդեն։ Всё, լավ։ Ոյ։ Աղջիկ, ի՞նչ բան ես, հա, բանում լաղ արա։ Մի հատ բան նա, լաղ, լաղ դրու, դրու, լաղ արա։ Մի հատ խաշել նա։ Բա էն վախտի ալյուրն ինեն ինչ էր, խմորը, այդ փետերի վրիցը ջրիկաց հացքինը մեր, հա, կարին վեշտ է փորնանը։ Այս հետ դրու, այ։ Խաշն է տա, սիլո, կուճիկ դրած է տա։ Ա, էտա, էտա, տարաբեն է։ Էն ինչ հարավ են ոնց։ Հաջողություն կա։ Հաջողություն։ Всё։ Արի, ժամը նշեցի։ Սիրելի հետևորդներ, օրն սկսեցինք ու մթնեցնում ենք այստեղ, որովհետև հաց թխելը ոչ վռազելով է, ոչ քո ձեռքին չի, էլի։ Դա հատուկ ժամանակներ ունի, թե փուռը վառելը, թե ներսում թխվելը, թե սրբելը, թե մի խոսքով ամեն բան։ Հիմա արդեն երևի թե բացել նայելու վախտնա տնենք հլա կրակի թխվելու որ փուլում ենք, գնանք տնանք իրար հետ, եկեք։ Տատիկը։ Զոլ ռևազի տերև։ Մինը հունցել ա, մինը բյուլել ա։ Պիրած ա։ Չէ, վրազ եկա թեժավր։ Մամա, թիմի զգուշնալի պետք է։ Հա։ Դե ես քան հանգստանում, չէ։ Արա տակել եմ ձեզ։ Ողջվել եմ ես։ Այն որ երբ որ մի հատ պիրա են դրել։ Այ, այ։ Ինքը կտրին դե մեկ օդի գցնում։ Հա, Սիջը հացը։ Դելա, ասել վերջը տիրիտ։ Այն որ պատճկան, որ պատճկան, որ շպրտասի է տիրիտ։ Շատ Իրեք, մամա։ Նացի։ Մամա, դու բացր պահիս որ չտավի։ Քինեմի էմինը պի էմա ջանեմի ժեշտը։ Ահա։ Էս ինչ լավ է, մամա։ Հա, էս պլիտը։ Նի անընդհատ թեժերը, ասի, հա, շեղջեն մի քիչ նի անում։ Չէ, չէ, ուրս նի անում, հա, ջան։ Ջանը դինչ թխիլ դի, էլի։ Հա, թեժ չիկանի, Թեժ, թեժ հլատա։ Հա, Ուզում ես։ Փռնհաց տնանք, ես ինչ անոր։ Ամենահամով բրդուճը։ Ուզում ես նկարվես, է։ Չէ, չէ, չէ։ Նկացի ուրեմն։ Այս էլ բանի։ Իսկ մի համ տեսը։ Էս ինչ համով ա։ Իսկական տնավարի։ Ընտիր։ Բարի ախորժակ։ Մի հատ էլ ստեղ ռիսկով փորձեմ էլի։ Ամենահամով, աշխարհի ամենահամով բրդուճն է։ Ընտիր։ Խոսքերն ավելորդ են, առանց խոսք մի խոսքով։ Կերուսուս։ Ապրեք, սա կտլամրեք։ Չէ, չէ։ Նոր են հյուրերն էլ հետա։ Հա։ Ծանոթանանք ավելի լավ է։ Երևի այդ ես որ մնաք ձեզ չի ճանաչում։ Հա, դե լավ մարդկա չի ճանաչում։ Վերեսլավ խնջույքին մզել եք մասնակից դարձրել։ Բոլորիդ, իհարկե կանանց է վերաբերում, բոլորիդ միացրեք շնորհավոր։ Առողջ ելեք, նման տոներ շատ, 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 շատ անցկացրել եք։ Մզել ուրախ պահացել եք։ Ողջ ելեք։ Անուշ։ Չնայել, արի։ Բայց օգոստոսի 14։ Այնքան էլ անուշ հոտը գալիս է արդեն վեր։ Ժողովուրդ, էս էլ Մեր գաթեն հին ավանդական միջովի գաթա, որ ասում են էտա։ Թայ, վայ չուտողին։ Ընտիր։ Չեմ հասցնում, բայց եթե բան կարամ։ Սիրելի հետևորդներ, եւս մի անգամ կերանք խմեցինք, հիմա անցել ենք այգու գործերին ու էնա Լյուդվիգ պապն էլ ա եկել, էնա Իգեծորի պապիկն ա, այն որ անցած տարի նկարելի, ու պատվաստ ա անում։ Պատվաստին ուրիշ անվանում ունի, էսա կհարցնենք կասեն։ Էդ էնա, որ մի ծառի վրա մի ուրիշ ծառից ճյուղ են կպցնում ու էդ բերքն ա աճում։ Եկեք գնանք տնանք էդ ոնց են անում։ Բա էդ ոնց եք գիտեմ էգու վերցը։ Էս մինը վերցնա, էս մինը Ուղղակի պատահական հենց Հա։ Էս արևիկ տանենք, էլի։ Հա, կդնեմ, դե։ Արև։ Չէ, լավ, լավ։ Հա։ Ոնց Էլ արևիկ խոսի։ Չէ, չէ, չէ։ Դե դու չես ասի, գիտեմ չեմ ինքը։ Արևիկ, ինչ ա գիտեմ, ուստանիք ես։ Ա, դե մին այլ պահ։ Հա, լավ։ Էգու վերցը սովորական գիտեմ ես, ընդհանրապես սա կորիզից հասել պիրատ, մի քիչ ջուր ասեց։ Հա։ Հուս դրա էլ է բերքի դիտալ, բայց փոքր, պոպոկի չափ։ Հա։ Էդ ինչ որ պիրմուն ծախում ասում թե պատվաստ արած ա, դու մեկը մյուսը լրիվ սուտ ա։ Հա։ Պատվաստ արած բառը գոյություն չունի։ Հազար էդ մեկը որ կարող ա պատվաստ արած պիրի տա։ Հա։ Հիմի այ մենք ուզում ենք որ պատվաստ անենք։ Բայց դե էս աչքերը տակի պիտի մաքրենք, որպեսզի բան չանի, եղած ուժը պատվաստին տա։ Հա։ Գիտեմ որ արևիկը հես ասել դե ինչ արիր, բայց դե Հա, գիտացել եմ թե մեծ ծառերի վրա են պատվաստանում, բայց Ու ջուրի վրա վրա մզ ավելի լավ աճում ինքը։ Հա։ Պետք է ինձ անենք, որ ինչքան որ պատվաստականն է, այս պատվաստացուն էլ նույն չափն էլի։ Իրան համապատասխան։ Ամենակարևորը, որպեսզի արևիկը պարապ չմնա։ Հա, պլաստիլինա։ Ուշին է։ Առ։ Փափկացրու։ Էստեղ հենց։ Կողը փափկացնում։ Է որ մեր որ կտրեցի։ Էնա, էնա, դել ես ընդի, էնա։ Հա։ Հենց պետք է անենք, որ այս կտրվածքն ու պատվաստակալի կտրվածքը հավասար էլի, որ իրար լավ բռնի։ Բոլոր ծառերին ա դա վերաբերվում։ Չէ, բոլոր ծառերն են ձևի չեն կարում։ Հա։ Պատվաստ ընդհանրապես անում են գարնանը, մեկ էլ ամռանը, օգոստոս ամսին։ Ահա։ Հա, հենա կարգին կառուցողական եք սարքում ու հագցնում իրար։ Սկիրևում չի որ պատվաստ արած է։ Բա որ մի ուրիշ մրգի, մի ուրիշն են անում։ Էդ էլ ա ճիշտ ա դե вообще։ Հա։ Հա։ Սերգևելի վրա օրինակ կարաս տանձ անես, Սերգևելի թփի վրա։ Հա։ Տանձենի անես, Զկր անես։ Զկր անես, այո։ Զկրի վրա զկր անես։ Այսինքն ոչ բոլորի վրա, բոլորից էլի։ Ոչ, Հա։ որ կորիզավորները, կորիզավորների վրա։ Հա։ Շլորի վրա մրասած տամբյուլը։ Ծիրանը կարաս անես, ծիրանի վրա դեղց անես, դեղցի վրա ծիրան անես։ Լի հնարավոր է, որ ասենք այդ պատվաստը համաչանի։ Խիչ հնարավոր։ Եթե ինչ ասեմ, դու հեչ անես 100% սրա մեջ տիկե։ Հա, էլ։ Իսկ ինչի վրա ես կիվի անում, կիվի պատվաստանում։ Կիվին կիվի վրա։ Բանը չռացրեցի։ Հա։ Ուղիղ 4 տարի է կիվին փորձարկում եմ վազան վրա, Հա, որ չի կարելի վռնա։ ասած, Հա։ իրա մեջն էլ ա փուչ, Հա։ վազան մեջն էլ չէ, պիտի աճի, կպչի, բայց դե նրա ջրային ավելի շատ է։ Հա։ Հող հեղուկ ավելի շատ է քաշում, փռում չեն իրար։ Հա, ես ուզում եք։ Ես ուրիշ ձև էլ եմ տեսել վրանում են, դե թե իմ ղայդին անեմ, առանց ճյուղը կտրիլ նը ուղղակի արանք անում, դնում մեջին ու փակում։ Էս հետ էլ կտեմաս։ Հա։ Երևի տարբեր ծառերին տարբեր ձև անում են։ Լյուդվիգ ջան։ Ամեն ինչն էլ նայելով հեշտ ա թվում։ Չէ։ Պլաստինը։ Հա, ես էլ նոր ասում եմ պլաստինը, բա ինչ պետք է անի։ Պլաստինն էլ ուրեմն սենց ծածկում ենք, այն ինչ որ հողից Հա։ պիտի սնվի, ըստիո Դուշ առաջ հերթին արևը Հա։ եղած հեղուկը, ջրային մասը չգլորշաստի, եղածը տա աչքին, այսենց փակում ենք։ Հա։ Վсё։ Չցնդի էլի ոնց որ ասած։ Ապես։ Հա։ Ահա։ Արևը վրղուլից ստենգը։ Պրամու ճակատ։ Ահա։ Ուրեմն երկու հատ ծայր դες ցցիլ։ Փալաս կապես։ Որ արևը խղճցնի վրա։ Վառի վեճ։ Հա, հա։ Այդքան նայեմ գործողությունը։ Չէ։ Մեկ էլ։ Էս պատվաստի են կարել, չէ՞։ Արի։ Իստի ինձ ներքև, իշքան տնաց որ աչքն ուզում դուսքցի տրզի, Հա, բերում կտրում ես։ մաքրում ես։ Եղավ։ Հա։ Հա, ապրես։ Այդ մնաք էս տարի այդ գործողությունն անեմ։ Ամեն տարի էլ էս երկու աչքն ա պետք է։ Էս երկուսի որ հաջողություն գոնե մինը կպչի, ասել ծովից ծովը։ Հա, բա ինչից կարա չկպչի, խի, դա նույն ձև արած ա, էլի։ Հնարավոր է աչքը լավը չլի։ Հա։ Հնարավոր աչքը լավը չլի։ Վրց պարտադիր է, հիմա գիտեմ չեմ, երկուստ էլ վրց են, երկուստ էլ եկ են։ Պատահական տվել ես առել։ Դե հա, որպես ավելի գիտանք, եթե տաս, այն որ դի բայց Ես գտնե։ աչքերն էլ մաքրում եմ, որպեսզի իրանից դուրս չգցի։ Հա։ Որ տնաս դուսակցություն Կկտրես, կմաքրես։ Եղած ուժը տա այս պատվաստին։ Ասենք, որ դու վրցը տաս, ես որ դի կտնեմ, որ սրանք փոշոտում անեն։ Ստեդ ենք դրել վրցը, ստեղ պատվաստին դենք։ Հա, իրան վրա պատվաստես, հա։ Հապարապ ժողովրդին։ Հա։ Պլաստին։ Արի, նույնը էս ստարի ես ցցում, սենց, Հա։ փակ ես, որ արևը բան չանի։ Հա, Էս բողբոջ, որ սկսի աճելը, չվառի։ Ահա։ Էս էլ դրա համար է պլաստինը, որ խոնավությունը չգոլորշանա։ Էս մի հատ պետք է չէ։ Նորից դու։ Սա վրա պետք է չէ անես։ Չէ, սա պետք չի մնան, էլ էդ կտրվի դի։ Բայց այստեղ պետք է։ Ահա։ Իսկ մի քան օրը որ բանելի կպիրեմ ստեղ կան։ Ժողովուրդ, հիմա էլ տանձի ծառի պատվաստ արվում։ Բախի էս պատվաստում լավը չի տիկին Արև։ Չէ, չէ։ Սա երևի հետ են Հդանի ինչ տան։ Կտրիլը համար։ Կտրի պետք է չդրի։ Մի րոպե։ Մոշարը սուր չեմ դրել։ Ու դե մոշար կտղվարի, այդ պորտմանի միջին։ Հա դե դրուժբով կտրի թող։ Հա դե դրուժբան պետք է։ Պի, Ռոմա, որ Ռոմանի։ Պիլան քամի պե, կամ նոժնիցա։ Այստեղ չի լինել։ Ասա, ասա, ինչ է կտրել։ Դուք ինձ ասեցիք։ Իլա, ասա կտրի։ Ես ուզում եմ։ Որ դե անդեմ կտրի։ Դες պահեցու։ Ես Կարաս։ Կացի, խո դզարե, բան է միացել է նախ։ Կացի, ես քորի գործանում։ Թող ասած կտրի։ Տես վերդիան ասում մատը։ Վայքու։ Ոչ, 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 ոչ։ Ո՞վ ա։ Խո չես սրանք կտրում բա։ Որը։ Էս մեծ էր, հա։ Յուր։ Յուր կնա։ Հատու։ Դու ուզում ես կտրի, ուրեմն։ Կտրի։ Ես ինչ եմ ասում։ Սուրը պատվաստ այ պատվաստ նա չի, դե սուրը սպանում։ Կարաս թե թեքու կտրես, այ իստյան թե թեքու կտրես։ Աշու կտրած է։ Տես, տակից կտրեմ։ Մեկը մեկ կտրեմ։ Մեկը, Ուզ ես մտան էս էսա կտրել չէ, այս ես կանան։ Հակաս կտրել։ Չամա, չամա, չամա։ Հակաս որ տակ։ Ես ձեզ ասի, խմացեք, բայց Դու սխալ ասեցիր դրան։ Էս։ Մետրու։ Բարի է, դնդվեք չափն։ Դες գալի։ Դու դեմ։ Քո հարը ընդերին ինչ հրասում, կի ինչ ալաղանելիս։ Ասում եմ ինձ ձևի եմ տեսել։ Հավեր, արանք։ Հա։ Էս ատենալ։ Կամա, բայց կամա, չտաս։ Հա, հա։ Էս դեր դες տան թե դվեր դες։ Իլա թե կենաց, ես կտանեմ։ Դեր քչենք եթե դեր դες։ Ոնց էլ այդ մի կտոր չոփից ծառա թռնեմ։ Իսկականից։ Էս է դեմ նորից ծածկի։ Աշխատի հիմի չխանգարես։ Հա, երկու կողմից։ Ուրեմն, էս մի մասը մեջ են դելել։ Հա։ Սա աշխատում ենք, սա մաքրենք։ Սա շատ կտորում չէ։ Всё։ Էս ոնց։ Հա։ Մեծ-մեծ չի, բայց տարեկան տալիս են։ Չաղկանի գլուխ տանում։ Դե չափարած անդի։ Իսկ մաքրած կողմը կերևի աշխատում ենք մերցի վրա դնենք։ Ռոման, ետես ոնց անում ես սերես։ Կեղով մասը պիտի այսենց հավասար էլ իրան, Հա։ որ իրան է վերքը առողջացնի։ Բայց ինչն էլ ուսումնասիրես հետաքրքիր է էլի շատ։ Հիմա էդ երկու հատ ա, թե ինչ ա։ Երկու սորտ ա։ Այսինքն որ բա որ երկուսն է բռնի։ Հել երկուսն էլ բռնել է, մի ծառի վեր երկու բերք։ Անտի շիլարած ա, թող բռնի։ Իզոլենտա չի։ Հա, պլաստին ծերսկա։ Իզոլենտը, իզոլենտը վրեն է։ Հա։ Ցավ էր այնտեղ ա։ Այ վերև կաղնիլի լավն էլ է տա էլի։ Չասես դու հիշեցի որ այստեղ։ Հա, նախօրոք կապելիկ վերջ ավելի չլենանա երևի։ Հա, փաթաթել են որ ճեղ որ ճղում ներքև չքնա շատ։ Հա, շատ չվնասի։ Հա, արանքն էլ եք փակում։ Իսկ արանք պլաստինով կարա չես փակես։ Չեք կարա։ Վեշտի հետ է։ Սա ավելի պինդ է, երևի ամուր է։ Մի հատ էսը փաթաթենք որ հետ չտա։ Րոպե։ Նույն ձևի, էս էլ նույն ձևի, գոլորշած բան համար, որ գոլորշացում չկատարի։ Եղած ծնունդում տա աչքերին։ Տարիներ առաջ որ սպեցիալնի կլեյկա պատվաստի համար չի եղել, ասենք, էս պլաստիլինը, մեր տատերը, պապերը, առաջ շրթի պապերը, Ցեխ են գցել, սլել ես կտրած տեղերը, ցեխ։ Կաշխատես այստեղ ցեխ գցես։ Լեսնե հող։ Հա։ Ցեխ է տա, չէ՞։ Հա։ Լեսնե հողը։ Շեք հողը ցեխ սան, հո պիրես փակես։ Էդ իստու ես, մեկ էլ է մի ծառն, որ մի հատ ծառ կա։ Կտրել եմ ու ես ինքը տակից դուրս է Էլ է եկա։ դուրս է գցել։ Հա, ու իրա մեջ գիմս թե նենց հասունանում է գիմս թե հոտացրի։ Հա, այն քար տանձի պես։ Այդ տիպի ու մեջ գիմս թե հոտա, հասունանում է հոտացի նման։ Մեծ տանձեր, հա։ Հա, հա։ Հա։ Մի ուզում եմ էսը փոխվի։ Եթե իսկ հնարավոր է էս այստեղ մի ջալաղան ստեղ էլ մի սորտ։ Դե հետ երկու սորտ կա էլի, արի։ Ամա աման տեղը մի հատ սորտ հանանք։ Քիչ արի հնարավոր։ Հա։ Ըստիան կտրվել դի, չէ երևի։ Այդ Դե հիմա կնա մինչև սա ծառ կդառնա։ Իսկ մի ծառի վրա ինչքան, թե ինչքան ուզես կարաս, փաստորեն էլի։ Հարց տվյաց, Հա։ եթե մի տան ձեր սորտ էլի կարանք 3 հատ տնենք, 3 հատ լավ ասենք։ Որ կամեն կիվին վրցը ջալաղանը, Հա։ կապոստան, էս էլ կանենք։ Վсё։ Հասկացանք։ Էդ 3 հատ տան չեմ դնում, մի հատ կդնեմ, 3 ձևի փակ։ Այ մի տանձը կտրենք, սս դուրս է եկել։ Էս էլ է, սա։ Ուրեմն գարնան պատվաստը տանձին, խնձորին, սա ճեղքվածքով ենք անում, իսկ ամռանը օգոստոսին աչքի պատվաստ։ Չէ, չէ։ Ահա։ Մեղք գնաց քնապին։ Արեք, պլաստին տո։ Ուղղակի սա որ վերքա որ ունում, անցած տարի այնքան վրեր կար, էս ճյուղը եկել է Կոտրում։ մտա, կոտրի, կարող է կոտրի։ Հա։ Որպեսզի ապահովել են կոտրի, ոչ պիրեն կտրենք։ Հա? Մտակ իր մի հատ դու չրտու էլ։ Տվը դրել եմ, դրած եմ էլ։ Այնքան քշած է մոտա Հա։ քշում։ Հա, մեծ Հա, դրել մեր ոնց տանձ է, հիշում ես, չէ՞։ Մեջից ինքը Հա, դե կտրենք, մեջից հա։ չսևացած վախտը Հա, շատ հա։ բան ա, չուտվող ա, խեղդող։ Հա։ Հետո սևանում ա ու Հա, կտրում ես, չէ, ջուրի քինում ա լենը։ Ուղղակի պետք է սա շատ շուտ արվեն, էլի։ Այն օր եմ հասկանում, ինչքան դժվար բան է, ժամանակատար բան։ Հա, դե։ Բս ուս ինչքան մարդ կա, որ ասենք, նեղանում են, որ Նեղանում են։ Անպայման, ոնց, անպայման։ Եթե ամբողջ գյուղում շատ քիչ մարդիկ Բարև տալիս են, էլ բարևն էլ են մոռանում։ Արև, երկու սորտ։ Հա։ Էս մինի վրա էլ ես անում, թե դա բոլս անում։ Որի վրա։ Սրա վրա։ Ստե դման էլ։ Բա դե ախի չես անում դի։ Էլ բան։ Սիրելի հետևորդներ, այսօրվա մեր հոլովակը համարում ենք ավարտված։ Առավոտ, չգիտեմ քանիսից ստեղ ենք ու արդեն համարյա թե երեկո է, արդեն ժամը 5-ն է։ Արդեն ժամը 5-ն է, բայց մենք դեռ այստեղ ենք ու նոր-նոր պատրաստվում ենք ճանապարհվել դեպի տուն։ Ճիշտն ասած, պատվաստելը, ծառեր պատվաստելը այսօրվա հոլովակում չնախատեսված էր, բայց քանի որ Լյուդվիգ պապիկն էլ էր այստեղ, միանգամից այդ գործողությունն էլ պիտի կատարվեր, դե ոչ էր կատարվի, ես նստեմ ավտոն ու գնամ տուն։ Այդպես երկուսը չէ, չգիտեմ այսօր քանիսը մեկում արեցինք։ Իսկ հիմա ճանապարհվենք տուն։ Եղանակն էլ պա թուղ պլայ ոնց ա վստալով գյալի։ Էս վերջ չի էլի, դեռ մենք ներքիշենım հանդիպումնի ունենք։ Հա, Լյուդվիգ դեդաս տուն դեմ քնաղա մի հատ։ Հա։ Մի խոսքով լիքը պլաննի ունենք, հերթով կիրականացնենք լավ եղանակի հետ զուգահեռ։ Սիրելի հետևորդներ, ովքեր նոր են միացել ալիքիս ու հավանում են հոլովակներս, բաժանորդագրվեք, լայքեք, գրեք մեկնաբանություններ, տարածեք այն սոցցանցերում։ Սիրում եմ բոլորիդ։ Մնացեք բարով։ Հաջողանենք ու գնանք։ Ապրեք շատ շատ։ Լիքը ռվտ էս ջուգու լիքը օր։ Հա, գոհար։ Առողջ եղեք։ Ինչա, թութաթուլ։ Դուս եկադրի, կադր մտի։